մենք տեսնում ենք այդ լարված իրավիճակը, Նիկոլ Փաշինյան, Գարեգին երկրորդ, դա կապված է նրա հետ, որ Ռուսաստանը միացնում է իր մեխանիզմները այս կառավարության դեմ։ Ռուսաստանը մեզ չաջակցեց, հրաժարվում է զենք տալ, բայց Ռուսաստանը կատաղած է, որ մենք առնում ենք զենք ուրիշներից, որ մենք ատոմակայանը պետք է կառուցենք, շատ հավանական է հենց ամերիկյան։ Պարզ է, դա Ռուսաստանի համար կորցնելն է Հայաստանին։ Իրանք չեն ուզում, իրանք ոչ մի բան չեն ուզում տալ, ուզում են քանդել։ Հիմա ում միջոցով քանդում են։ Պարզ է, պրոռուսական ուժերի, բոլոր երեք նախկին նախագահները, նու, մեծ գաղտնիք չի, պրոռուսական դիրքորոշում ունեն ու իրանք բաց ասում են, այդ ոչ թե ես բացահայտում են անում։ Գարեգին երկրորդի հայտարարությունները, նու, այդ հայտնի հայտարարություններ են, կապում են ամեն ինչ Ռուսաստանի հետ։ Ինչ եմ ուզում ասել, Ռուսաստանը միացրեց իր մեխանիզմները։ Ու շատ մարդիկ դրա մեջ հիմա կան, բայց նույնիսկ շատերը չեն հասկանում, որ Ռուսաստանի հիբրիդային պատերազմը սկսվեց Հայաստանի դեմ լայնամասշտաբ։ Ամեն ինչ անել, որ Հայաստանը աշխարհի հետ չաշխատի։ Ամեն ինչ անել, այս իշխանությունին հանել, կոպիտ ասած, իշխանությունից։ Բայց